Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Խաչատրյան, իսկ երբ որ մենք առաջին բովանդակային որոշումը ընդունում էինք, ես այդ ժամանակ հանձնարարեցի, որ մենք, այսպես ասած, լայն արշավ անենք տեղեկատվական, որպեսզի տեղեկատվությունը պոտենցիալ շահառուներին հասնի, իսկ մենք կարողացանք ինչ-որ բան առել, անել այդ առումով, հիմա մենք ինչ վստահություն ունենք, որ այն մարդիկ, ովքեր շահառու են, այսինքն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերը և եղբայրները լիարժեք տեղեկացված են, իմիջայլոց նաև շատ կարևոր է, որ մեր մարզպետարանները, որովհետև մարզերում տեղավորված և բնակվող մեր հայրենակիցներին տեղեկատվությունը տանք, որովհետև տեսեք, այստեղ խնդիր կա, որ մենք ընդհանուր առմամբ ասում ենք, մենք ծրագիրը սկսում ենք, բայց էլի դրա այդ ծրագիրը բավականին ծավալուն բովանդակություն ունի, մանրամասներ ունի եւ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն նաեւ պետք է ակտիվ լուսաբանում անել, որպեսզի ա այս խմբում նրանք այս փուլում ովքեր բոլոր այն շահառուները, ովքեր կարող են օգտվել, իրենց մենք քաջալերենք, որ իրենք դիմեն։ Երկրորդը, այն շահառուները, ովքեր այս փուլում դեռ չեն կարող օգտվել, որ նրանք դիմում են, հետո դիմելուց հետո են արձանագրում, որ այս փուլում դեռ իրենց հերթը չի ասել, այսինքն լրացուցիչ այդ հիասթափություն է առաջանում, ֆրուստրացիա է առաջանում, որը այդքան էլ լավ չի։ Համեցեք։ Պարոն վարչապետ, նախքան ծրագիրը հաստատելը մենք շուրջ 1 ամիս մարզային այցելություններ ունեցանք և գրեթե բոլոր մարզերում հանդիպեցինք և տարբեր տեղերում 2-3-400 մինչև հասնող ուրեմն մեր հայրենակիցների հետ խմբերի հետ հանդիպումներ ունեցանք, քննարկեցինք, ներկայացրեցինք ծրագիրը բավական մանրամասն, բոլոր հարցերին տվել ենք պատասխաններ, նաև այդ հարցերի ընթացքում հնչած առաջարկներից որոշները նաև տեղ գտան նախագծում և կարգում։ Այս ընթացքում ծրագիրը հաստատվելուց հետո երևի թե մեր կողմից իրականացվող ծրագրերից ամենալայն իրազեկումն է ենթարկվել ծրագիրը և շարունակելու ենք բնականաբար ավելին, և կարծում եմ բավարար իրազեկվածություն ունեն արդեն ընտանիքներ, որտեվ սա իրենց համար ամենասպասված ծրագիրն էր այս ընթացքում, չեմ վախենա դա ասեմ, և իրազեկվածության մակարդակը կարծում եմ վատ չէր, ամենեն դեպս շարունակելու ենք նույն տեմպով և նաև ԶԼՄ-ների միջոցով այս տեղեկատվությունը փոխանցել մեր հայրենակիցներին։ Այո, և հիմա էլ, երբ որ արդեն իրագործման, պրակտիկ իրագործման փուլ ենք մտնում և հետագա իրագործման ընթացքում էլ, շատ էական է, որ մենք կարողանանք շարունակել այդ տեղեկատվական արշավը, որպեսզի մարդիկ հնարավորինս իրազեկված լինեն։ Եվ հիմա ըստ էության, իսկ այն մարդիկ, ովքեր նաև մենք հույս ունեմ, որ գրավոր տեքստային եղանակով մենք այս ծրագրերի մասին տեղեկատվությունը նաև մեր կայքերում ունենք, որպեսզի մարդիկ կարողանան կարդալ և իրենց համար վերլուծել նաև ծրագիրը, դրա հեռանկարները և այդպես շարունակ։ Շատ լավ, սրանով հարգելի գործընկերներ, մենք ըստ էության արձանագրում ենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների բնակավորման ծրագիրը մեկնարկում է, այսինքն մտնում է գործնական փուլ։ Իհարկե նաև պետք է ասեմ, որ այս ընթացքում և ի սկզբանե էլ մենք որոշման շատ կարևոր և անբաժանելի մաս է, որ այս ծրագրի շահառու դառնալու համար պետք է դիմեն այն անձինք, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այս ընթացքում դիմել են և ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Գիտեք, մենք նաև այս հարցը մի քանի անգամ ենք քննարկել և եկել ենք եզրակացության, որ սա ճիշտ մոտեցում է և մենք պետք է գնանք այս ճանապարով և այս որդեգրած սկզբունքը պետք է շարունակի գործել, որպեսզի մենք մեր նպատակներից և նպատակադրումներից չշեղվենք։ Ուզում եմ նաև հարգելի գործընկերներ ընդգծել, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես նախորդած ողջ շրջանում, լինելու է և աջակցելու է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին, իրենց
սոցիալական խնդիրները հասցեագրելու հարցում, բայց նաև ուզում եմ ընդգծել կառավարության քաղաքական կամքը, որ մենք թույլ չենք տալու, որ Լեռնային Ղարաբաղի կղերաֆեոդալական էլիտան Լեռնային Ղարաբաղին ժողովրդին փորձի օգտագործել իր կլանային նպատակների համար։ Ես էլ եմ ասում, մենք շատ համբերատար ենք, շատ հանդուրժող ենք մեր սերը չենք թաքցնում, բայց էլ եմ ասում, որևէ մեկը սա չպետք է շփոթի իշխանության թուլություն չպետք է ընկալի եւ գնահատի։ Ես երեք ազգային ժողովից ամբիոնից էլ առիթ ունեցա այս ասելու։ Ես հույս ունեմ, որ այս ուղերձների հասցեատերերը կընդունեն այդ ուղերձները եւ չեն հասցնի նրան, որ մենք, ինչպես ասում են, առաքենք այդ ուղերձները արդեն կոնկրետ հասցեներով։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, հարցի վերաբերյալ դիտարկումներ, առաջարկներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեար համցիկ։ Պարոն վարչապետ, կներեք, եթե հնարավոր է միջև ստորագրել մի խմբագրական բան կա փոխենք նոր ստորագրել։ Շատ լավ։ Եվ պայմանավորվենք, որ այդ լրատվական արշավը պետքա հոլովակներ պատրաստենք, հարցազրույցներ, սոցիալական ցանցերը լավ օգտագործենք, խնդրենք մեր մարզպետները եւ սոցիալական գրասենյակները համապատասխան տեղեկատվություն տան։ Եվ գիտեք, այստեղ մի կարևոր բան էլ կա, կարևոր, կարծում եմ, պարոն Սանոսյան, ես կարծում եմ այն համայնքները, որոնց մենք տվել ենք բարձր գործակիցներ, լավ կլինի իրենք էլ որոշակի ակտիվություն ցուցաբերեն։ Այսինքն, այստեղ համայնք, որովհետև դա համայնքների համար էլ է շատ կարևոր ռեսուրս, օրինակ, եթե համայնքները, մեր այն համայնքների ղեկավարները, վարչական ղեկավարները, որտեղ ուզում եմ հիշեցնել, հիշում եք, չէ՞, որ մենք բնակավայրերի ցանկ ունենք, որտեղ այդ բազային աջակցությունը էականորեն ավելանում է, եւ պիտի խնդրեմ, որ մենք, օրինակ, ոնց որ տես միջոցառումը չենք արել այդ համայնքների ղեկավարների եւ վարչական շրջանի ղեկավարների հետ, խոսենք, աշխատենք, որպեսզի նրանք էլ ակտիվ լինեն, իրենք էլ գնան, օգնենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերի եւ եղբայրների խմբեր իրի հետ հանդիպում լինի, որտեղ ասեն, որ մենք կարող ենք այս քարտեզով, լուսանկարով, չգիտեմ, ասեն, որ այսպիսի հողատարածքներ կարող ենք առաջարկել, տնամերձեր կարող ենք առաջարկել, ցույց տալ, որտեղ կա դպրոց, մանկապարտեզ, այնտեղ որտեղ կա կամ կառուցվում է, կամ պլանավորվում է, կամ ճանապարհ կա, եւ այդպես շարունակ, որովհետեւ ես կարծում եմ, որ մենք ինչ ենք այդ բնակավայրերին որոշակի գործակից տվել, որովհետեւ մենք կարծում ենք, նաեւ մենք այդ բնակավայրերի մի շարք բնակավայրերում, օրինակ, կառուցել ենք դպրոցներ, բայց այսօր այդ աշակերտների թիվը բավարար չէ այդ դպրոցը ծանրաբեռնելու համար լիարժեք։ Այսինքն, կա կոնկրետ տեղ նորակառուց դպրոց եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն, համայնքները իրենք նույնպես պետք է ակտիվ լինեն, եւ այն համայնքները, որտեղ գործակից ենք, դա նաեւ կներեք լուրջ կապիտալ ներդրում այդ համայնքների համար։ Այսինքն, այդ համայնքները պետք է նաև այս ծրագրի շահառուներին, չասեմ գայթակղել, բայց գրավիչ դարձնեն, կամ իրենց համայնքի գրավչությունները ներկայացնեն, թե ինչու է լավ գալ եւ այդ տունը կառուցել կամ բնակարան ձեռք բերել իրենց համայնքում։ Եվ սա, կարծում եմ, շատ կարևոր է, եւ նաեւ համաչափ զարգացման տրամաբանությամբ շատ կարևոր է։ Եկեք պայմանավորվենք, որ այս հատվածն էլ, եթե չենք ակտիվացրել, անպայման ակտիվացնենք, խնդրենք մեր համայնքների ղեկավարներին, որոնք իրենք այդ տրամաբանությունը մի քիչ ընդգծեն, համեցեք։ Պարոն վարչապետ, դրա հետ կապված մի տեղեկատվություն տրամադրեմ, մենք վարչապետի աշխատակազմի տեղեկատվական ստորաբաժանման հետ աշխատել ենք նախորդ ամսվանից, և նախապատրաստվում է մի կայք, որտեղ մեր հայրենակիցները
կարողանան մուտք գործել եւ այդ բոլոր համայնքները արդեն կլինեն այնտեղ իրենց այսպես ասած պրոֆայլինգով կլինի յուրաքանչյուր բնակավայրի վերաբերյալ տեղեկատվություն, բնակության թվի, պատմության, ինչ ենթակառուցվածքներ կան նկարներով, գյուղատնտեսական հնարավորություններ եւ այլն, այսպիսի մի հարթակ։ Կներեք, այդ որտեղ կլինի այդ տեղեկատվությունը, թե արդեն կա։ Կա, գրեթե պատրաստ է, այսօր արդեն կամփոփենք կարծում եմ եւ կհանրայնացնենք եւ դրա միջոցով էլ արդեն դիմումները կընտրեն։ Այո, ենթադրում եմ, որ այդտեղ կլինի նաև տեղեկատվություն դպրոցի առկայության մասին, մանկապարտեզի, ճանապարհի վիճակի մասին, բոլոր ենթակառուցվածքը, ասենք գյուղատնտեսության ոլորտում ինչն է ընդունված, այգեգործություն կամ ինչ, ասենք հնարավորն է շատ տեղեկատվություն, որպեսզի մարդիկ նաև իրենց նախասիրություններով, հիմա ենթադրենք մի ընտանիք, օրինակ, գինեգործությամբ զբաղվելու նպատակ ունի, պարզավ որ նա պետք է ընտրի բնակավայր, որտեղ գինեմետ խաղողի արտադրությունը հնարավոր է եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն իրականում բովանդակային աշխատանք կա մեծանելու եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը անպայման այս աշխատանքը պետք է անի։